Փետրվարի 19-ը Հայաստանում նշվում է որպես գիրք նվիրելու օր։ Սա վերջին շրջանում է մուտք գործել հայկական տոնացույց, և պետք է նշել, որ այն Հայաստանում նշվող ամենաինտելեկտուալ և քաղաքակիրթ օրերից մեկն է։ Եթե չհաշվենք, որ գրախանութների և հրատարակիչների կողմից սոցիալական ցանցերում սկսվում է մի հիստերիկ շարժում, լայքահավաքություն հանուն գրքի։ Այնինչ մեր հասարակության վերաբերմունքը ընթերցանության հանդեպ շատ անկեղծ է։ Չէ, չեմ էլ ուզում կարդամ, ի՞նչ կարդամ։ Առանց կարդալու նա փող ենք աշխատում, կարդացողներին տեղ չկա աշխատելու, ես կարդամ, ի՞նչ անեմ։ Խորհրդային տարիներին գիրքը չճարվող ապրանք էր, հետևաբար այն երբեք չէր կորցնում գինը։ Մարդկանց մի խավ կար, որ գիրք էր գնում որպես փողի լավ ներդրում։ Կար նաև սոցիալական որոշակի պարտադրանք, նորմալ կամ բարձր երևալու համար տանը պետք էր գոնե գրապահարան ունենալ։ Իհարկե շատերը գրքերը գնում էին կազմի գույնով, բայց գնում էին։ Այսօր պետության ու հասարակության մեջ որոշակի դիրք զբաղեցնողները կարիք չունեն իրենց ընթերցասեր ներկայացնելու։ Ավելին, մարդկանց դեմքից երևում է, որ վերջին գիրքը եղել է Բենարանը, կամ լավագույն դեպքում 6-րդ դասարանի գրականության պարտադիր ցանկը։ Պուշկին կարդացեք, դա ձեզ ավելի օգտակար կլինի։ Այսօր էլ գրավաճառությամբ զբաղվողները շրջանառության մեջ են դնում կարգախոսներ, որոնք ցույց են տալիս, որ գրքասիրությունը Հայաստանում շարունակում է որոշ չափով մնալ կեղծ։ Օրինակ, գիրք կարդալը նորաձև է։ Կան նաև գիրք կարդալու հիմնավորումներ, որոնք ակնհայտորեն ստեղծվել են գիրք չկարդացողների կողմից, այնպես ինչպես չսիրող մարդը կարող է հիմնավորել, թե ինչքան կարևոր է սերը։ Օրեկեժան գիրք են կարդում։ Հաջորդ օրը ռեշի որ դառել ենք իմաստում, բայց կարդացել ենք էժան։ Մյուս օրն են էժան կարդում, այլ մի օրն էլ։ Երեք ամիս օրը էժան գիրք են կարդում։ Մեկ է շրջապատում աշխարհը սկսում է փոխվել։ Տեսանկետները դառնում են տեսանկյուններ։ Տեսանկյունները որոշ տեղեր կպտում են իրար, դառնում են աշխարհայացք։ Կան գիր կարդալու խորհրդային ժամանակներից մնացած հիմնավորումներ, որոնք ցանկալի է, որ արտասանվեն որոշակի ինտոնացիայով, ռուսաշեշտհայերեն, բայց անկախ ինտոնացիայից բովանդակությունը մնում է անհասկանալի նույնիսկ գիր կարդացողների համար։ Գիր կարդալը ծով մտնելու նման է։ Պիտի գլուխդ պտտվի ծովի անսահմանությունից, պիտի հանկարծ քո մեջ շոշափես հավերժության ներկայությունը, պիտի հանձնվես տարերքին։ Սակայն գիրք կարդալ քարոզելը միևնույն է մտնում է փակուղի, որովհետև մյուս կողմից էլ գրքասերների հիմնավորումները հասկանալի են միայն որոշակի շրջանակի համար։ Վիգեն Խեչումյան, Աբի Գավաքյան, Աղասի Այվազյան, Վարդգես Պետրոսյան, Զորայր Խալափյան, Մուշեղ Գալֆոյան, Մանուկ Մնացականյան, Հրանտ Մաթևոսյան, Նուրայր Ադալյան, Կարեն Սիմոյան, Արտաշես Ղահրյան, Պերզեյթունցյան, Ռուբեն Օվսեփյան, Վահագն Գրիգորյան, Վանո Սիրադեղյան, Ռաֆայել Նահապետյան, Վրեժ Իսրայելյան, Գուրգեն Խանջյան, Լևոն Խեչոյան և Վահան Թամարյան։ Ահա այս հեղինակներից ընտրվել է մեկական պատմվածք ժանրի մոտ կես դարյա զարգացումը և նկարագիրը առարկայորեն ցույց տալու համար։ Գիրք նվիրելու օրը հրաշալի ավանդույթ է, բայց պետք է ի վերջո խոստովանել, որ եթե մարդուն պետք չէ կարդալը, ոչ մի գովազդ կամ գեղեցիկ խոսք չի կարող մարդուն դարձնել ընթերցասեր, և հակառակը, եթե պետք է, ուրեմն կկարդա։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։